Mario, this? Նորից երկրորդ անգամը լինելով ուզում եմ ողջունել ներկա գտնվողներին ու շնորհակալություն հայտնել արձագանքելու համար եւ անդրադառնալ մեր երկրորդ դասախոսությանը, որը նույն խորագրի տակ, այսինքն փոխատեղումներ թե փոխանակություններ խորագրի տակ, այս անգամ այսօր անդրադառնում է արվեստագետի եւ կուրատորի միջև հարաբերությունների։ Այս միտքը նույնպես ծնվեց, նախի ավրաջ կարելի ասել դասախոսությունների համար, այս միտքը առաջացավ այս ցուցահանդեսի շրջանակներում ձևավորված իրադրությունից եւ կարելի ասել ինչ որ առումով եկավ օգնելու, որպեսզի ես որոշ նոր իմաստներ տեսնեմ արվեստագետի եւ կուրատորի փոխհարաբերությունների մեջ, եւ այդ իմաստները ինչ որ առումով կապակցեմ այն պատկերացումների հետ, որ ինձ մոտ գնալով ավելի ուրուցիկ ու ըմբռնելի են դառնում։ Եվ հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում ես այդ պատկերացումները կտեսականացնեմ, գուցե կհանձնեմ տեքստերի, հոդվածների։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Արդեն նախապատմությունը անելիս երեք ասացի, որ ինձ հետաքրքրում էր Սուզանի առաջարկած, արվեստագետի առաջարկած թեման, եւ դա մի գայթակղություն էր, որ ես անմիջապես համաձայնեցի եւ հասկացա, որ հայտնվել եմ, ընթացքում հասկացա, որ հայտնվել եմ ծուղակի մեջ։ Որպեսի պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, ես մի քանի օրինակ կբերեմ եւ ցույց կտամ, որ այդ ծուղակում, որի մեջ հայտնվեցի, մեր դիրքերը կարծես թե ամիջապես փոխվել էին, մենք կարծես թե փոխանակել էինք մեր դերերը։ Արդեն իսկ այն հանգամանքը, որ արվեստագետը մոտենում է ինձ եւ առաջարկում է համադրել նախագիծը, դա մի առաջարկ է, մի գործողություն է, որ ինքնին, եթե ֆորմալացնենք, նշանակում է արվեստագետը ընտրում է համադրողի։ Այսինքն, ոչ թե համադրողն են ընտրում արվեստագետին, այլ արվեստագետն է ընտրում համադրողին։ Սովորաբար կուրատորական պրակտիկայի համար բնորոշ է, որ կուրատորը ինքն է իր ցուցադրության համար ընտրում արվեստագետին կամ արվեստագետների խումբը։ Այս դեպքում մենք գործ ունենք հակառակ իրադրության հետ։ Երկրորդ օրինակը ցույց տալու համար, ապա հիմնավորելու համար ասածս, ես այսօր ուրեմն մոտ բերեցի այս պաստառը գովազդային։ Այս պաստառը ես ստացա պրակտիկորեն ամիջապես հաջորդ օրը ցուցադրության, որտիսի արվեստագետը հետաքրքրվում էր իմ կարծիքով կապված ձևավորման հետ, գրաֆիկական դիզայնի։ Ես նայեցի պաստառը եւ ընդհանուր առմամբ տվեցի իմ հավանությունը պաստառի։ Երբ որ ցուցահանդեսի էքսպոզիցիան արդեն ավարտում էինք եւ այդ երեկոյան պաստառը սրա մեծ տարբերակը փակցվեց դրսի պատին, ցուցասրահի պատին, դրսի կողմից, փողոցից, ես նկատեցի, որ պաստառի վրա չկա արվեստագետի անունը։ Ոչ միայն արվեստագետի անունը չկա, այլ եթե կա մի անուն, որ մարդու է նշում, դա իմ անունն է։ Ինչը որևէ կուրատորի համար նոնսենս է։ Առաջին բանը, որ պիտի երևա, դա արվեստագետի անունն է, եւ եթե կարիք կա, որ անպայման ինչ-որ ձևով
կուրատորին անունը նույնպես Երևան, դա պիտի լինի փոքր տարերով, ավելի այդպես համեստ, ավելի անտեսանելի, որը ձևով ստվեր չգցի, ուրեմն, արվեստագետի անվան վրա։ Ինչն էր պատճառը։ Այդտեղ կա նախ անձնական պահ, իմ անձնական կենսագրության հետ կապված։ Կարելի ասել, որ ես իմ կրթությամբ ես բանասեր եմ, բարձրագույն կրթությունս, ուրեմն բանասիրական է, նշանակում է ես տեքստի հետ գործ ունեմ, տեքստեր կարդալ պիտի կարողանամ։ Իրականում իմ կարիերան այնպես դասավորվեց, որ բարձրագույն կրթությունը ստանալուց հետո, համալսարանը ավարտելուց հետո ես պրակտիկորեն գործ եմ ունեցել միայն ուրեմն նկարիչների հետ, նկարչական միջավայր, արվեստի միջավայր, եւ կարելի ասել 30 տարուց ավել, գուցե արդեն 35 տարի, ես ցանկացած տեքստին նայում եմ իբրև պատկեր։ Հատուկ ինձ պիտի խնդրեն, որպիսի ես տեքստին տեքստ նայեմ, այդ լիազորությունը դնեն ինձ վրա, որպիսի ես տեքստի նկատմամբ կարողանամ բանասիրական աշխատանք կատարել, այսինքն խմբագրել, սրբագրել, այլապես, երբ որ այդ խնդրանքը, առաջարկը կամ պատվերը չի լինում, ես ցանկացած հարթության վրա խզբզանք, տպագիր լինի թե ոչ տպագիր, ես նախ եւ առաջ նայում եմ նկար։ Ուրեմն այս պաստառին նայելուց նույնպես ես այդ խնդիր ունեմ։ Ես նայում եի ուրեմն Սևի ու Սպիտակի համամասնությունները, այսինքն երանգների, գոտիների բաշխվածությունը, նայում եի տարերի չափսերի, նայում եի փոխներթափանցումներին, գունային փոխներթափանցումներին, ամեն ինչ նայում եի նկարչական առումով, դիզայներական աշխատանք եսպես գնահատելու, բացի տեքստ կարդալուց։ Եվ սա արդեն տարիների պատմություն է։ Դարձել է մի տեսակ բնական ռեակցիա ինձ համար, ձեռքբերովի իհարկե, բայց բնականի ուժգնությամբ գործող։ Երկրորդ հանգամանքը, ուրեմն, նա էր, որ արդեն երկրորդ ասացի, հաջորդ քայլերը, որ ես անընդհատ այն իրադրության մեջ էի գտնվում, որ չգիտեի, թե ինչ եմ անում։ Այսինքն, հենց սկզբից, առաջարկը ստանալուց հետո ես անընդհատ այն իրադրության մեջ եմ եղել, որ չեմ իմացել, ինչ եմ անում, այսինքն գործել եմ կուրորեն, մի գործելակեր, որը որ գոնե կուրատորի համար անթույլատրելի է։ Ուրեմն ինչպես է կուրատոր հարաբերվում արվեստագետի հետ։ Կուրատոր արվեստագետի հարաբերվում է ճիշտ այնպես, ինչպես արվեստագետը հարաբերվում է սովորական մարդու հետ։ Երկու դեպքում էլ գործ ունենք անտեսանելի, միաժամանակ տեսնելու և ցույց տալ կարողանալու գործողության հետ։ Եվ կուրատորը, և արվեստագետը սովորական մարդու նկատմամբ կարողանում են տեսնել բաներ, որ սովորական մարդու համար տեսանելի չի, և ցույց տալ բաներ, որոնք սովորական մարդիկ չեն տեսնում։ Հիմա այստեղ կուրատորը կարողանում է այդ բանը անել արվեստագետի նկատմամբ, արվեստագետի նկատմամբ տեսնել բաներ, որ արվեստագետը չի տեսնում, և ցույց տալ բաներ, որ արվեստագետը չի տեսնում, իրիսկ գործի հետ կապված և մեծ հաշվով արվեստի հետ կապված, ճիշտ այնպես, ինչպես ուրեմն արվեստագետը կարողանում է տեսնել և ցույց տալ բաներ, որոնք սովորական մարդու համար, սովորական տեսողություն ունեցող մարդու համար
անտեսանելի է։ Ուրեմն ես այսօր պիտի խոսեմ այս ուրեմն իրադրության մասին, թե արվեստագետի եւ համադրողի մեջ այն հարաբերությունը, որ ձևավորվեց կոնկրետ մեր ցուցադրության շրջանակներում, ինչպես է իրականում արտահայտվել ընդհանրապես արվեստագետի եւ կուրատորի փոխհարաբերությունների մեջ պատմականորեն, եւ ինչպես է տեսությունը ցույց տալիս, գալիս բացատրում այդ հարաբերությունների պատճառները։ Բայց մինչև դրան անդրադառնալ ես պիտի ասեմ, թե ընդհանրապես կուրատորությունը իբրև պրակտիկա ինչպես ի հայտ եկավ, ինչու ի հայտ եկավ, եւ վերադառնամ այն տեղին, որտեղ որ երեք ընդհատեցի ներկայացնելով արվեստի պատմության ընթացքը, իբրև աչքի եւ ձեռքի փոխհարաբերություն, իբրև աչքի եւ ձեռքի միջև տեղի ունեցող փոխանակություն եւ փոխատեղումներ, սկսած եգիպտական արվեստից մինչև ժամանակակից արվեստ։ Ուրեմն ինչպես ի հայտ եկավ կուրատորական պրակտիկան, այն կուրատորական պրակտիկան, այն կուրատորությունը, որ տարածված է ժամանակակից արվեստում, այն կուրատորությունը, որը լիազորված է արվեստագետի հետ աշխատել եւ արվեստագետի ստեղծագործությունը ներկայացնել, ցուցահանդեսներ կազմակերպել նեղի մաստով, որովհետեւ կուրատորություն ասելով սա են հասկանում նեղի մաստով եւ դասական իմաստով ժամանակի ընթացքում, տասնամյակների ընթացքում, ասենք 50 տարվա ընթացքում մոտավորապես այդ պրակտիկան բավականին փոխակերպումների ենթարկվել, ընդլայնվել է, եւ այդ թեմայով գուցե ես իմ խոսքում դեռ անդրադառնամ, բայց առայժմ փորձեմ կանգ առնել այստեղ։ Ես թեման մշակելիս հանկարծ նկատեցի, որ կուրատորական պրակտիկայի ի հայտ գալու պայմանները, պատճառները մենք արդեն տեսնում ենք մոդեռն արվեստի զարգացման գեղագիտական օրակարգում, մոդեռն արվեստի վերջի, մոտավորապես վերջին ձևավորված գեղագիտական օրակարգում, մոդեռն արվեստի, կարելի ասել, տեսականացման բարձրակետն է, եւ այդ գրքի մեջ Կլիմեն Գրինբերգը ասում է, մի տեսակ գծում է, ուղենշում է մոդեռն արվեստի զարգացման ընթացքը, որ մոդեռն արվեստը ինքը այլ բան չէ, քան յուրաքանչյուր դեպքում, յուրաքանչյուր բնագավառի մեջ իրիսկ մեդիայի, իրիսկ միջոցին, իրիսկ միջոցի մեջ սահմանափակվելու մի, իրիսկ միջոցը բացահայտելու մի ինքը որտեվ ասաց, որ անելու է գործ։ Ասաց, որ պերֆորմանս անելու ընթացքում, հույս ունեմ, որ սա է, ուրիշ չկա։ Լավ, ինչևէ, վերադառնանք։ Իրիսկ ուրեմն մեդիայի մեջ սահմանափակվելու, ավելի ճիշտ իրիսկ մեդիան բացահայտելու մի շարժում։ Գեղանկարչության դեպքում դա հարթությունն է, հարթականությունը։ Եվ մենք սա մի գեղագիտական ծրագիր էր, կարելի ասել գեղագիտական մի
ինչ որ առումով հանձնարարական, որով զարգացավ հետագա 1-2 տասնամյակի ընթացքում, տասնամյակ ու կես մոտավորապես ամերիկյան աբստրակտ էքսպրեսիոնիզմ։ Եվ մի ծրագիր, որը ինչ որ առումով մոդեռն արվեստի զարգացման համար գլոբալ ծրագիր դարձավ։ Ինչ է նշանակում, որ արվեստը պիտի զարգանա, իր իսկ միջոցը, հատուկ միջոցը բացահայտելու ուղղությամբ։ Եվ գեղանկարչության դեպքում ասացինք, դա հարթությունն է։ Այսինքն, ծրագիր է դրվում, հանձնարարություն է դրվում մի բան բացահայտել, կերպարվեստի դեպքում, գեղանկարչության դեպքում, որի իրականացման արդյունքում օպտիկայի խնդիր ընդհանրապես վերանում է։ Օպտիկականի խնդիրը, այսինքն տեսնելու հետ կապված խնդիրը վերանում է, որտև հարթությունը դու կարող ես ձեռք տալ, հարթությունը կարող ես շոշափել, և դրա համար դու բացարձակապես կարիք չունես ինչ-որ բան տեսնելու, ֆիզիկապես տեսնելու։ Դու բացահայտեցիր հարթությունը, իսկ հարթությունը կարող ես բացահայտել շոշափելով, պարզապես ձեռքով։ Այսինքն, Կլիմենտ Գրինբերգի տեսության մեջ արդեն իսկ դրված է օպտիկական տեսողությունից, օպտիկական տեսողությանը վերջ տալու մի ուրեմն ծրագիր։ Եվ ինչ ենք տեսնում մենք? Մենք տեսնում ենք աբստրակտ էքսպրեսիոնիզմի վերջը, որպիսին ներկայանում է մի կողմից Ջեքսոն Փոլոքի կաթիլային նկարչությունը, կաթոցային նկարչությունը, որտեղ բացարձակապես տեսնելու կարիք չունի արվեստագետը, ավելի ճիշտ իր տեսողությունը, ամբողջովին ներքին տեսողությունը, եթե տեսել եք ուրեմն գործողության նկարչության կամ action painting-ի ուրեմն սյանսները Ջեքսոն Փոլոքի կատարմամբ, այնտեղ պրակտիկորեն տեսնելու կամ աչքի համար, աչքի աշխատանքի համար որևէ ուրեմն բան առաջադրանք, որևէ պետքականություն չկա։ Կամ աբստրակտ էքսպրեսիոնիզմի մյուս ճյուղավորումը, որը որ մոնոխրոմ նկարչություններ, սրան մի փոքր ավելի ուշ, մի քիչ ավելի երկար կանրադառնա, Մարկ Ռոթկոյի կատարմամբ, Ֆրենկ Ստելլայի կատարմամբ, Էդ Ռայնհարդ Հարդի կատարմամբ, պարզապես հարթությունը բացահայտել իր ֆիզիկական և գունային, Ռայնհարդի դեպքում նաև նյութական հատկանիշներով։ Վերադառնանք Փոլոքին, որտեղ ինչ ենք տեսնում կաթիլային նկարչության մեջ։ Հրաժարվելով օպտիկական տեսողությունից, ըստ էության նաև զանցում է Գրինբերգի հարթականության առաջադրանքը։ Գետնին դրված կտավի վրա կաթիլներով, կաթոցներով նկարչությամբ նա ըստ էության գոնե իրականացման փուլու զանցում է հարթականության պահանջը։ Նկարչությունը կարծեք թե տեղափոխվում է երրորդ չափում դեպի։ Բայց
Ավելի երկար եմ ուզում անդրադառնալ մոնոխրոմ արվեստագետների ստեղծագործություններին, որտեվ մոնոխրոմ արվեստի ստեղծագործությունները, արվեստագետները ըստ էության դրանք պիոներներն են, նախակարապետներն են մինիմալ արվեստի։ Մինիմալ արվեստը շատ կարևոր ըստ էության ջրբաժան գիծ է արդի արվեստից, այսինքն մոդեռն արվեստից դեպի ժամանակակից արվեստ։ Մինիմալ արվեստի մեջ մենք տեսնում ենք այն ամենը, ինչը գալիս է ի վերջո նախապատրաստելու մի կողմից ժամանակակից արվեստը, մյուս կողմից կուրատորի իբրև ֆիգուր, իբրև գործող անձ արվեստի մեջ ի հայտ գալու պայմանները։ Արդեն ասացի, որ մինիմալ արվեստի համար մոնոխրոմ արվեստագետները, Ռեյնհարդը, Ստելլան, Ռոթկոն, իրենք պիոներներ են։ Մինիմալ արվեստը, այդ արվեստագետները ի հայտ եկան իբրև հակազդեցություն, իբրև ռեակցիա abstract expressionism-ի, իբրև քննադատություն abstract expressionism-ի։ Ինչու՞ էին քննադատում abstract expressionism-ը։ Այդ անձնականության մեջ, սուբյեկտիվության մեջ, նյութը, նյութից հրաժարվելու մեջ, արտաքին աշխարից մի ձևով կտրվելու մեջ, ամբողջովին դեպի ներաշխար շրջվելու մեջ և կորցնելու աշխարի նյութականությունը, հետևաբար մատչելիությունը, հետևաբար հասանելիությունը այդ աշխարի։ Մենք գիտենք արվեստի պատմությունից ի վերջո abstract expressionism-ի առավել կարևոր ներկայացուցիչների այդպես ճակատագիրը։ Հեռու չգնանք երկու հեղինակ առավել նշանավորներին, նույն Փոլոքին և Ռոթկոին հիշենք։ Իրենք իրենց հասան վերջին, գտան, որ իմաստ չունի շարունակելը, ոչ միայն արվեստը, այլև կյանքը։ Ուրեմն մինիմալ արվեստագետները, մինիմալիստները քննադատում էին սա, աշխարից կտրվելը, նյութից կտրվելը, նյութականությունից կտրվելը մի կողմից, բայց մյուս կողմից իրենք ըստ էության այնինչ որ սկսեցին անել, իրենք չվերադարձրին օպտիկականը իբրև ֆիզիկական մի հատկություն, չափում, իրենք օպտիկականը վերադարձնում են իբրև սոցիալական չափում, իբրև քննադատական չափում, որը որ իհարկե ամիջապես նրա ստեղծագործությունների մեջ չի դրսևորվում, բայց իրենք նրանով նախապատրաստեցին արդեն ասացի ժամանակակից արվեստի զարգացումը։ Ըստ էության մինիմալիզմը դա մի զրոյական կետ է։ Զրոյական կետ է այն իմաստով, որ մենք տեսնում ենք մինիմալիզմի մեջ, մինիմալ արվեստագետի մեջ և տեսաբան, և քննադատ, մենք տեսնում ենք մինիմալ արվեստի մեջ ուրեմն վերացումը արվեստի տեսակների, հանում են սահմանը մինիմալ արվեստագետները, հանում են սահմանը մի կողմից գեղանկարչության, ասենք, մյուս կողմից քանդակագործության միջև։
դիրքերը փոխելով, իրադրությունները փոխելով, օրինակ Դոնալդ Ջադը իր քանդակները ներկայացնում են հենց ինչպես կներկայացնի նկարները պատերից կախած իբրև մի բան։ Այս մինիմալ արվեստի զարգացմանը իհարկե նպաստում էր ոչ միայն քննադատությունը դեպի արվեստ, այլև արվեստի պատմությունը, հատկապես կոնստրուկտիվիզմը, այդպես վերարժևորելու մի մղում, որ պայմանավորված էր տեղի ունեցող իրադարձություններով։ Այդ իրադարձություններից մեկը սովետությունն էր, իր այդպես տիեզերքը նվաճելու, իր տիեզերքի հետ կապված իր նվաճումներով։ Բանի, ասենք, 57 թվականին մենք տեսնում ենք առաջին արհեստական արբանյակը, արբանյակի պտտվելը երկրագնդի շուրջ, 59 թվականին լուսին հասած առաջին արհեստական արբանյակը, հետո արդեն 61 թվականին առաջին տիեզերագնացը երկրագնդի շուրջ, այս ամենը մի տեսակ դեպի ռացիոնալ աշխարհը, դեպի հողը վերադառնալու, կոնստրուկտիվիզմին վերադառնալու ուրեմն մի բան է առաջ բերում, եւ մենք մինիմալ արվեստագետների մոտ հենց այդ ֆորմաներն էլ տեսնում ենք, ասենք թե նույն Դոնալդ Ջադի ստեղծագործությունները դա կարծեք թե բարձր տեխնոլոգիական նյութեր, նիկել, ամբողջովին կարծեք թե գործարանային արտադրական պրոցեսներով անցած ուրեմն ծավալների հայտ գալ է, կամ Ռոբերտ Մորիսի, Սմիթի ստեղծագործությունների մեջ մենք ավելի տեսնում ենք մինիմալ ֆորմաներ, հսկայածավալ, ասենք թե խորանարդներ մետաղական, արդեն իսկ արդյունաբերական ճանապարհով արտադրված նյութերի ներգրավում ուրեմն ստեղծագործության մեջ, եւ որպեսի ես արդեն ասացի, որ մինիմալ արվեստագետները իրենք տեսաբաններ էին և ասում էին, թե ինչ է արվեստը։ Յուրաքանչյուր ասում էր, թե ինչ է արվեստը։ Սա ցուցիչներից մեկն է ժամանակակից արվեստի։ Ժամանակակից արվեստը յուրաքանչյուր արվեստագետ, յուրաքանչյուր կար ժամանակահատված հարկ է համարում սահմանելու ինչ է արվեստը։ Ի տարբերություն մոդեռն արվեստի, որը միտված էր ժխտելու նախորդը եւ նախորդի ժխտման վրա, այդպես ասենք, կառուցելու իր գեղագիտական համակարգը, մենք տեսնում ենք այս դեպքում ոչ թե ժխտում, այլ սահմանում, ամեն անգամ նոր սահմանում արվեստի։ Ուրեմն ես մի քանի այդպես սահմանումներ, արդեն իսկ մոնոխրոմիստների մոտ ենք մենք տեսնում, Էդ Ռայնհարդի ամենա թևավոր խոսքերից մեկը, օրինակ պատասխանելով, թե ինչ է արվեստ արդին, ասում է, մի բան կարելի ասել արվեստի մասի, որ այն մի բան է։ Մենք տեսնում ենք, արդեն իսկ Ռայնհարդի մոտ մենք տեսնում ենք կոնցեպտուալ արվեստի, ուրեմն բովանդակություն, սահմանելով մինիմալ արվեստի, մինիմալիստ, ինքը ցույց է տալիս կոնցեպտուալ արվեստի, այսինքն որն է կոնցեպտուալ արվեստի սահմանումը, բնորոշ հատկանիշը, դա կրկնաբանություններն են, ինքն իրեն է հղում։ Ուրիշ բան է արվեստը որպես արվեստ, ուրիշ բան չէ, քան արվեստ։ Արվեստը այն չէ, ինչը որ արվեստը չէ։ Մենք տեսնում ենք համատարած կրկնաբանություններ մի կողմից,
միս կողմից հաստատումը մի բանի։ Այդ Ռենհարտը կարելի ասել այդ արվեստը որպես արվեստ կամ արվեստ արվեստի համար այդ ավանդույթի վերջին ներկայացուցիչն է, որը որ պայքարում է արվեստը առանձին երևույթ դիտարկելու և մարդկային գործնեության բոլոր մնացած այլ տեսակներից անջատելու, իբրև մի առանձին մի բան գնահատելու։ Կամ ասենք թե Ֆրանկ Ստելլայի ուրեմն խոսքը, այն ինչ որ տեսնում ենք, այն է ինչը որ տեսնում ենք, այն ինչը որ տեսնում ենք, այն է ինչ որ տեսնում ենք, անգլերեն ասեմ, որպիսի բան լինի, what you see is what you see։ Որպիսի հնարավոր լինի պատկերացնել մինիմալ արվեստի, այսպես ասեք, արտաքին ֆիզիկական պարամետրերը, ես մեկ խոս բերեմ Ռոբերտ Մորիսից։ Ռոբերտ Մորիսը երկար ճանապարհ անցավ իբրև մինիմալ արվեստի ներկայացուցիչ և նաև տեսաբան, այդ տվյալ դեպքում երկար ճանապարհ ասելով նկատի ունեմ տեսաբանությունը, իր տեսական միտքը զարգացավ մի քանի տասնամյակի ընթացքում և ինքը ոչ միայն մինիմալ արվեստի տեսաբան դարձավ, այլև իր պրակտիկայով ճանապարհ բացեց արդեն 70-ական թվականների նրան, այն բանին ինչ կոչվում էր պոստ մինիմալիզմ կամ պրոցես գործընթացի արվեստ և այլն։ Այստեղ ուրեմն ասում են Ռոբերտ Մորիսից ես վերցրել եմ այս մի բանը, արտահայտությունը, parts bound together in such way that they create a maximum resistance to the perception perceptual separation, այսինքն մասերը այն ձևով են իրար միասին միացված, որ դրանք ստեղծում են շատ մեծ դիմադրություն ընկալման համար, այսինքն արվեստի գործը այնպիսին պիտի լինի, որ ինքը լինի անթափանց, չկարողանաս մտնել մեջը, ասենք ի տարբերություն Ռոթկոյի, որ կարծես թե այնպիսի թափանցիկություններ փորձում ապահովել, այնպիսի խորություններ ուզում ապահովել գույնին, որպեսզի կարողանաս իր հատակը հասնես, գույնի հատակը հասնես մինչև։ Ուրեմն հակառակը, մինիմալ արվեստագետը փորձ է անում առարկան դարձնել, արվեստի գործը դարձնել անթափանց, ինչպես այս, ասենք, պատվանդանը։ Եվ մինիմալ արվեստի ստեղծագործությունները, այդպես առարկայական իմաստով, այլ բան չեն, քան այս տիպի տարբեր չափսերի, տարբեր նյութերի, ինչ-որ ֆորմաներ, որոնք ի հայտ են գալիս այս ու այնտեղ։ Այսինքն, այնպիսի աշխատանքներ են, որոնց արվեստ լինել չլինելը, արվեստ լինել չլինելու համար կարիք կա, որ ինչ-որ մեկը ասի, որ սա արվեստ է, որ շրջանակվի այդ ստեղծագործությունը մի ձևով, եթե դա ծավալ է, ուրեմն դրվի մի շինության մեջ, որի վրա գրված է արվեստի կենտրոն, արվեստի թանգարան, այսինքն կարիք ունի ինստիտուցիոնալ աջակցության։ Ուրեմն մինիմալ արվեստը այսպես նախապատրաստում է այն և բովանդակային իմաստով, ծրագրային իմաստով և առարկայական իմաստով նախապատրաստում է մի մարդու ի հայտ գալը, որը պիտի ասի, որ այն ինչ որ տեսնում եք, սա արվեստ է, մատնացույց անի այդ առարկայի, որպիսի նրանք, ովքեր որ չեն հասկանում, չեն կարող կարդալ, որ սա արվեստի գործ է և ոչ թե ենթադրենք մի պատվանդան, որի վրա դրված է այս միկրոֆոնը, որի մեջ ես խոսում եմ։ Ուրեմն մինիմալ արվեստներ, որ եկավ նախապատրաստելու, պայմաններ ստեղծելու
այս նոր դերակատարի, այս նոր գործորդի, այս նոր ակտորի ի հայտ գալու արվեստի համակարգի մեջ, արվեստի աշխարհում կուրատորի, այն կուրատորի, որի մասին որ մենք խոսում ենք, այդ կուրատորը իբրև անձ ինքը այդ է գալիս 60-ականների վերջին, և արդեն իսկ առաջին նմուշներից, օրինակներից, դեպքերից հայտարարում է, թե ինչ է պատրաստվում անել իբրև գործիչ, իբրև արվեստի ստեղծագործությունը ներկայացնող, իբրև արվեստագետին ներկայացնող. Այս ծրագիրը, գործ անելու այս ծրագիրը, ես ասացի, որ պաստորեն երկու տասնամյակի ընթացքում, մոտավորապես երեք, նույնիսկ եթե 38 թվականը, 38 կամ 9 թվականը Գրինբերգի այդ նշանավոր աշխատության կիտչը և ավանգարդը այդ աշխատությանն է այդ գալցվելում, 30 տարի պահանջվեց, արվեստի զարգացումը բերեց հանգեցրեց, ուրեմն կուրատորի, ֆիգուրի անհրաժեշտության առաջացմանը. Եվ արդեն 69 թվականին մենք Ցյուրիխի արվեստի կենտրոնում, քաղաքային արվեստի կենտրոնում մենք տեսնում ենք մի ցուցահանդես, որը կազմակերպում է այդ կենտրոնի ուրեմն աշխատող Հարալ Ձեմանը, կոչվում են երբ ձևերը, երբ կեցվածքները դառնում են, կամ երբ կեցվածքները դառնում են ձև անվանումով, որի մեջ ներգրավում է արվեստագետների, այսինքն ներ է գրավում արվեստագետներին, բայց ոչ թե առարկաներ ցուցադրելու համար, որ հետո դառնում են ընդհանրապես բան, այլ ցույց տալու մտադրություններ, նկատառումներ կամ նախագծեր, հետագայում նաև հետևանքներ փաստաթղթերի ձևով, լուսանկարների ձևով, ուրեմն տեքստեր, նախագծեր, լուսանկարներ, սրանք առարկաներ են, այդպես ասենք, առարկա, քանի որ խոսում ենք արդեն իբրև գործ, որոնք որ պիտի դառնան ժամանակակից արվեստի համար կարևոր, ուրեմն ցուցադրվող միջոցներ. Մեկ ուրիշ գործիչ, Ցեթ Սիգլաուբանով, այդ մեկ ուրիշ ձև է գտնում ներկայացնելու արվեստագետների, դա ուրեմն արվեստի գրքի կամ արտ-բուքի տարածքն է, և սա շատ կարևոր է համեմատության մեջ դիտարկել, որտև որոշ տեսաբաններ, նաև իմ գործընկերների շրջանում կարծում են, որ ի տարբերություն այն ավտորիտարիզմի, որ մենք նկատում ենք Հարալ Ձեմանի արարքի մեջ, որը մեծ այդպես բողոք առաջացրեց արվեստագետների մի խմբի կողմից, որի մասին ես հետո կխոսեմ, Ցեթ Սիգլաուբի արարքը, կուրատորական արարքը շատ ավելի, այդպես ասենք, ոչ ավտորիտար է, արվեստագետին ստեղծագործելու ազատություն տվող։ Իրականում Ցեթ Սիգլաուբի դեպքում մենք չենք տեսնում, ըստ էության տեղ է բացում արվեստագետի ստեղծագործության համար, ազատ տեղ է բացում արվեստագետի ստեղծագործության համար, բայց թելադրում է միջոցը, մեդիան է և ֆորմատն է թելադրում, այսինքն այս երկու ճանապարհը մի կողմից
արվեստագետներին ներգրավել մի վիճակի մեջ, որ արվեստագետները չգիտեն ինչ են անում, այսինքն իրենք մի տեսակ օգտագործվում են մեծ ձևավորման մեջ, մեծ կազմավորման մեջ, ինչն էլ առաջ բերեց բողոք, ասենք այդ ցուցադրության մեջ այդ ձևով ներկայացել, ներկայանալ չուզող եւ այդ պատճառով ցուցահանդեսից դուրս մնացած մի արվեստագետ Դանիել Բյուրենալունով ինքը ասում է, որ կուրատորները մեզ արվեստագետներից իբրև հումք են օգտագործում, այսինքն արվեստագետները դադարել են դինել ազատ ստեղծագործող, կամ մեկ ուրիշ կոնցեպտուալիստ արվեստագետ, կոնցեպտուալ արվեստի հիմնադիրներից մեկը Յոզեֆ Կոշուտը ասում է, որ մենք պիտի դիմադրենք, մենք պիտի պայքարենք մեր արվեստի իմաստի համար, մեր արվեստի իմաստը արտադրելու համար։ Մի տեսակ զավեշտալի մի դիրքորոշում արվեստագետի տեսակետից, ով հայտնվել է այնպիսի իրադրության մեջ, որ ստիպված է պայքարել իր ստեղծագործության իմաստին տեր կանգնելու համար։ Այս իմաստի տեր կանգնելու, այսինքն ստեղծագործության սուբյեկտը դառնալու մի պայքար է սկսում կուրատորի ի հայտ գալով, կուրատորության ի հայտ գալով, եւ այս պայքարին մեջ ներգրաված արվեստագետները, կոնցեպտուալ արվեստագետներ, որ այսպես ասած ներկայացնում են ինստիտուցիոնալ քննադատություն կոչված, ուրեմն ուղղությունը կամ շարժումը, իրենք ուրեմն կոնցեպտուալ արվեստի մի դրսևորում է ներկայացնում, որը որ գալիս էր մի տեսակ լրացուցիչ խորություն տալու, լրացուցիչ լեգիտիմություն տալու կամ ուժեղացնելու, զորացնելու համադրողի, կուրատորի, ուրեմն դիրքը կամ իշխանությունը։ Այսինքն կուրատորի դիրքը, իշխանությունը սկսում է ուժեղանալ արվեստագետների ըմբոստության ձևով, ըմբոստության պատճառով, ըմբոստության մեջ։ Եվ մենք ինչ ենք տեսնում։ Այստեղ էլի տեսնում ենք, պայքարը տեսնելու եւ տեսցնելու համար, որտեւ իմաստի արտադրությունը ենթադրում է տեսնել այն, ինչ որ արել ես։ Մինչդեռ նույն զեմանի պրակտիկայում խոսքը վերաբերվում է ոչ միայն արվեստագետներ ցույց տալ, այլ սա մի պրակտիկա է, որը հաստատում է մի նոր սուբյեկտ, որը, որ կարծեք թե նոր իմաստ, գեր իմաստ կամ մետա իմաստ է ստեղծում, ցուցահանդեսի իմաստ, ամբողջական իմաստ, բացի այն, որ արվեստագետները այն նկարտառումներով, որոնք որ հայտնվել էր իրենց ստեղծագործությունների կամ գործերի տեսքով, որոշակի իմաստներ են բերում, նրանց բերած իմաստներով կարծեք թե հյուսվում է, ձևավորվում է ցուցահանդեսի մի ամբողջական մեծ իմաստ, որի արտադրությունը կարծես թե շատ հնարավոր է, որ արվեստագետներից ոմանք չեն էլ ձգտել։ Գուցե եւ մի իմաստ, որ գալիս է հակադրվելու առանձին վերցրած արվեստագետի ստեղծագործության իմաստի։ Այս պրակտիկան
արվեստագետի եւ կուրատորի եւ այս հակադրություն եւ այս պայքարը նշանակում էր շարունակ դիրքերի հստակացում, վարքերի վարքագծերի հստակացում եւ լիազորությունների, կարծեք թե շրջանակների հստակացում եւ շարունակական լարումներ էր պահանջում մի կողմից արվեստագետի, մյուս կողմից ուրեմն համադրողի միջև։ Եվ իր նախնական վիճակով ամենևին չեր ենթադրում բաներ, զանցումներ, սահմանները խախտել, որպիսի արվեստագետը հայտնվի կուրատորի դիրքում եւ կուրատորը հայտնվի արվեստագետի դիրքում։ Բայց իրականում մենք գիտենք, որ ցանկացած բախում, ցանկացած պատերազմ, սկսած խրամատայինից, վերջացրած այդպես, միջնորդավորված, հերրակա, գուցե այդպես բաներով, համակարգիչներով համակարգվող պատերազմը ենթադրում է փոխներթափանցումներ, ենթադրում է փոխազդեցություններ, փոխներթափանցումներ եւ փոխատեղումներ։ Այդ արդեն դրա կարելի ասել զավեշտալի դրսևորումներից մեկը ինձ համար եղավ, կամ ճակատագրի հեգնանք եղավ, երբ որ մի քանի տարի առաջ Դանիել Բյուրենը հանդես եկավ իբրև Ֆրանսիայի պավիլյոնի կուրատոր Վենետիկի Բիենալեյում, կարծեմ 11 թվի, թե 9 թվի, թե 13 թվի, արդեն լավ չեմ հիշում թիվը, 2000 մարկանների ֆրանսիական պավիլյոններից մեկի կուրատոր, մի արվեստագետ, որը որ պայքարում էր ըստ էության այդ կոնցեպտուալ արվեստի, կոնցեպտուալ արվեստագետների, կամ այն ինչ որ կոչվում է ինստիտուցիոնալ քննադատություն պայքարը այդ իմաստի համար ըստ էության դա հակասական է այն իմաստով, որ իրենք այդ պայքարի համար կարիք ունեն հաստատության։ Չկա հաստատություն, չկա քննադատություն, քննադատությունը միայն հաստատության առումով, հաստատության առիթով է հնարավոր։ Եվ ինչն էլ ճանապարհ է բացում այդ քննադատության, ուրեմն էլ ավելի ընդլայնման, էլ ավելի ընդլայնման, արվեստի տարածքից դուրս գալու, ինստիտուցիոնալ տարածքից դուրս գալու, ավելի մշակութային քաղաքական տարածքներ ներառելու, ասենք օրինակ Հանս Հակե, գերմանացի արվեստագետ, ինստիտուցիոնալ քննադատության ամենակարևոր դեմքերից մեկը, ինքը ամբողջական համակարգեր է քննադատում, ասենք օրինակ իր հայտնի բաներից մեկը, հիմա ես լավ չեմ հիշում գործերից մեկը, դա քննադատություններ հովանավորության, որտեվ Հանս Հակեն կարծում էր, որ հովանավորությունը դա գրաքննության ծպտված ձևն է, այսինքն մշակութային քաղաքական կեցվածքները, որ տնտեսական խոշոր ձեռնարկությունները կամ սինդիկատները կամ խոշոր հարուստները կարող են բերել իրենց հովանավորությունը, դա ուրեմն իրականում թաքնված գրաքննություն է, ոչ միայն թաքնված գրաքննություն է, այլև բիզնեսը առաջ մղելու մի ճանապարհ,
Այսինքն մենք տեսնում ենք, թե արվեստը, արվեստագետը ինչպես է անցում կատարում ֆիզիկական օպտիկայից դեպի սոցիալական օպտիկա, քաղաքական օպտիկա, արվեստագետը դառնում է ոչ թե շրջապատը ֆիզիկապես դիտող, այլ արվեստագետը դառնում է սոցիալ-քաղաքական լրջագույն խնդիրները վերհանող բացահայտող շոշափող գոնե սկզբի համար մի ուրեմն անձնավորություն։ Այս պայքարի մեջ, ինստիտուցիոնալ պայքարի մեջ, եւ կարելի ասել, որ այս փոխանակումները իրենք ի վերջո խոսում են մի ուրիշ բանի մասին։ Ես քիչ հետո մի փոքր կծանրանամ այդ խնդրի շուրջ, որը վերաբերում է ընդհանրապես համատեքստին 60-70-ական թվականի 20-րդ դարի, որի շրջանակներում այս պրոցեսներն են ծավալվում։ Ուրեմն գալիս է մի պահ, որ արվեստը, արվեստագետները, արվեստի ստեղծագործությունը կոոպտացնում է, իրենով է անում քննադատելու գործառույթը։ Այն դեպքում, երբ որ քննադատները կորցնում են արվեստը քննադատելու իրեն զորությունը, փոխադարձաբար։ Այսինքն արվեստի քննադատները, որոնք ինչ-որ չափով մի մասով սկսում են քիչ-քիչ լծվել կուրատորական պրակտիկաների մեջ, այդ ընթացքում այդ վերադիրքավորումը իրականացնում են նաև այն պատճառով, որ իրենք կորցնում են քննադատելու իրենց լեգիտիմությունը, որը պայմանավորված էր ոչ այնքան արվեստի ներսի խնդիրներով, որքան արվեստի դրսի խնդիրներով, այսինքն մշակութային քաղաքական իրականության շուկայի խնդիրներով, շուկայի հետ գալու խնդիրներով։ Ըստ էության, կուրատորը իբրև մարդ, ինքը իբրև պրակտիկա, իբրև արվեստի մեջ գործունեության մի նոր դիրք, իրանձով գալիս է ներկայացնելու նոր իրադրության, տնտեսական իրադրության փոփոխությունը, որ մենք տեսնում ենք 20-րդ դարի երկրորդ կեսին։ Խոսքը անցումն է այսպես կոչված ֆորդիստական տնտեսությունից, արտադրության ֆորդիստական տնտեսությունից դեպի հետֆորդիստական, այսինքն առարկաների զանգվածային արտադրությունից դեպի մոդելային արտադրությունը, մի կողմից, բայց մեծ հաշվով արտադրությունից, արտադրության տնտեսությունից դեպի սպասարկման տնտեսություն և սպառման տնտեսություն, սպառումի տնտեսություն։ Ահա արվեստը իր պրոցեսների մեջ ոչ միայն արտադրության, այլև ներկայացման իր պրոցեսների մեջ ըստ էության գործում է այս ռեժիմի պայմաններում, այսինքն արտադրությունից դեպի սպառում անցում կատարելու, որի շրջանակներում այլ տիպի աշխատանք է տեղի ունենում։ Վարձու աշխատանքի վերացման մասին է խոսքը, մեծ հաշվով, ոչ թե ֆիզիկապես վերանալու, այլ իբրև պարադիգմ վերանալու, իբրև ձգտում հասարակության, առանձին անհատի կամ հասարակության ձգտում վարձու աշխատանքից հրաժարվելու խույս տալու և անցնելու մի աշխատանքի, որը փոխհատուցվում է
հոնորարով, պարգևավճարով, ինչպես ընդհանրապես outsource երբ որ ձեռնարկությունը դադարում է միած շենքում լինելուց, երբ որ ձեռնարկությունը կարող է տարբեր շենքերում լինի, երբ որ մարդ կարող է աշխատել իր իսկ տնից, այսինքն մի տնտեսություն ի հայտ գալը, մի տնտեսություն, մի տնտեսության, որը որ նոր հասարակության, այնինչ որ 1-2 տասնամյակ հետո սկսեց կոչվել տեղեկատվական հասարակություն, ի հայտ գալը։ Ուրեմն վարձու աշխատանքի փոխարեն պարգևավճար, մի տնտեսություն, մի արտադրություն, որի հատկանիշը ոչ թե արտադրողականությունն է, որով որ արդյունաբերական աշխարհներ տարված, այսինքն զանգվածային արտադրությունը, ինքը որ ենթադրում էր արտադրողականություն, հնարավորին չափ շատ արտադրել, այլ ստեղծարարությունը, ինչ որ կոչվում է creativity, ոչ թե productivity, այլ creativity, ոչ թե արտադրողականություն, այլ ստեղծարարություն, այլ ստեղծարարություն, իսկ սա նշանակում է այլ տիպի սուբյեկտ, սա նշանակում է այլ տիպի սուբյեկտի ի հայտ գալ, այլ տիպի անձի, այլ տիպի մարդու ի հայտ գալ, որտեղ այդ մարդը պիտի ունենա գիտելիքներ, ինչ գիտելիքեր դա, ժամանակակից, արդեն մի 10 տարի առաջ մահացավ, 11-ին մահացավ, հա, փիլիսոփա Անդրե Գորցը ասում է, որ այդ գիտելիքը ներկայացնում է իբրև կապիտալ, բայց աննյութական կապիտալ։ Է ինչ որ հիմա մենք մեր քաղաքական գործիչների կամ կառավարիչների բերանում խոսքում տնտեսությունը իբրև բնութագրող, ասում են գիտելիքը հեն, տնտեսություն եւ այլն, ուրեմն դա այդ աննյութական կապիտալն է, այդ գիտելիքի, որը որ դրված է այդ նոր մարդու մեջ, այդ նոր մարդու, որը որ վարձու աշխատող չէ, այդ նոր մարդու, որը որ ըստ էության չի արտադրում առարկա, այլևս չի արտադրում գործիք, չի արտադրում, այդպես ասենք, նյութական բարիքներ, այլ արտադրում է աննյութական բարիքներ լավագույն դեպքում, իսկ ըստ էության արտադրում է ինքն իրեն, արտադրում է իր սուբյեկտիվությունը։ Այս նույն Անդրե Գորցը ինքը ասում է, որ ըստ էության ժամանակակից տնտեսությունը, նոր ազատական, ինքը պահանջում է մի արտադրություն, եւ այդ արտադրությունը սուբյեկտի արտադրությունն է, այսինքն ոչ թե օբյեկտներ, ոչ թե առարկաներ, ոչ թե ներ, այլ ինքն իրեն է արտադրում, այսինքն մի սուբյեկտ, որ ամբողջովին ներգրավված է ստեղծարար արդյունաբերության մեջ։ Մի հասարակագետ կա, ֆրանսիացի, որին ես շատ հավանում եմ, Ժան Միշել Մենժե, ինքը նկարագրում է, թե ով է այդ սուբյեկտը արվեստագետի մասով, բայց ըստ էության ես կարծում եմ, որ դա արվեստագետի
մասով արտադրված այդ նկարագրությունը կամ այդ նկարագրությունը ըստ էության ժամանակակից մարդու մասին է խոսում ընդհանրապես ոչ միայն արվեստագետի։ Սրա մասին վերջում եւ իմ այսպես ասած քաղաքական դիրքը ներկայացնելիս։ Ուրեմն ժամանակն այլևս 19-րդ դարից ժառանգություն ստացած ներկայացումներինը չէ, որոնք արվեստագետի զոհաբերական իդեալիզմը հակադրում էին աշխատանքի հաշվապահ մատերիալիզմին, կամ յուրահատուկ սադրիչ եւ անհնազանդ ստեղծարարի կերպարը նորմաների կայունությամբ եւ սոցիալական կարգավորումներով մտահոգ բուրժուայի կերպարին։ Արդիական ներկայացումների մեջ արվեստագետը մերցենում է ապագա աշխատավորի հնարավոր մարմնավորմանը, աստիճանակարգերի կամ հիերարխիաների հետ անհաշտ, ներքնապես մոտիվացված, ներգրավված անորոշի տնտեսության մեջ եւ ավելի շատ դրված միջանհատական մրցակցության վտանգներին ու պրոֆեսիոնալ հետագծերի անապահովություններին։ Այսինքն, արվեստագետը ժամանակակից դա ինքը մի տեսակ ապագա աշխատավորի կերպարն է։ Մի աշխատավորի կերպար, որը որ գործում է անորոշի տնտեսության մեջ, փխրունի տնտեսության մեջ, փոփոխականի, անընդհատ փոփոխվողի տնտեսության մեջ։ Արվեստագետը այդ տնտեսության աշխատավորն է, որը որ չգիտի, չի տեսնում հեռանկարը, բայց պատրաստ է գործել ներկայի ցնցումների մեջ, գործել եւ դուրս գալ հաղթահարել ներկայի ցնցումները։ 71 թվականին մոման, ուրեմն Նյու Յորքի ժամանակակից մոդեռն արվեստի թանգարանը ՀԿ-ի ցուցահանդեսներ նախապատրաստելիս լինում եւ վերջին պահին երկու աշխատանք ՀԿ-ի թույլ չեն տալիս, գրաքննում է, ասում են չի կարելի ցուցադրել եւ ՀԿ-ն ամբոստանում է դրա դեմ եւ Չեղյալ է հայտարարվում ցուցադրությունը մոմայի ՀԿ-ի, որտեղ այդ երկու աշխատանքները ըստ էության բացահայտում էին ինչ-ինչ պատմություններ կապված հնարավոր մոմայի հնարավոր ուրեմն հովանավորների հետ։ Եվ ահա Սիգլաուբը մոտավորապես 2-1 տարի հետո դրանից այդ պայմանագիրն է մշակում, կարծեմ պատճառներից մեկն էլ ուրեմն ՀԿ-ի գլխին եկած այս պատմությունն էր։ Եվ հարաբերությունների տեսակետից այս դիրքերի հստակացումը մի կողմից կուրատորի, մյուս կողմից արվեստագետի, որը ենթադրում է իրավունքների եւ պարտականությունների լիազորությունների որոշակի փաթեթներ, իհարկե երբեք կայուն չի եւ միշտ ի հայտ է գալիս այդպես լարումների մեջ։ Մի 10 տարի առաջ էր երևի, ես հարցազրույց էի անցկացրել մի հայտնի կուրատորի հետ, Ֆրանչեսկո Բոնամի, որ Երևան էր եկել, եւ իմ հարցը վերաբերվում էր նրան, թե դուք ինչ եք կարծում, արդյոք արվեստագետը կարող է լինել կուրատոր։ Եվ Ֆրանչեսկոյի պատասխանը հետեւյալն էր, որ այո, արվեստագետը կարող է լինել կուրատոր, եթե ինքը այդ կուրատոր լինելու պահին արվեստագետ չէ, դադարում է արվեստագետ լինել։ Այսինքն, խոսքը վերաբերվում է շատ այդպես սահուն, ճկուն իրադրությունների, որ դու կարող ես լինել կուրատոր անշուշտ, բայց այդ պահին պիտի արվեստագետ չլինես։ Միաժամանակ չես կարող լինել եւ կուրատոր եւ արվեստագետ, այսինքն դու չես կարող ինքդ քեզ ներկայացնել քո իսկ կազմակերպած ցուցադրության մեջ։
այս մոտեցումը կարծեմ թե մի պատմական որոշակի պահի արձանագրված մոտեցում է, այդպես ասենք 2000-ականներ, մի կուրատորի կողմից, որ 2000-ականներին հատկապես այդպես բանը օրակարգ ցուցադրությունների, միջազգային խոշորագույն ցուցադրությունների օրակարգ սահմանող կուրատորներից մեկն էր, որ կոնկրետ գործով էր եկել Երևան արվեստագետ տանելու իր հաջորդ պես մանիֆեստա կոչված ցուցադրությանը, բայց ես կարծում եմ, որ Ֆրանչեսկոյի այս արձանագրումը արդեն տասականներն ենք ավարտում, կարիք ունի վերաձևակերպման։ Այն իմաստով, որ կարիք ունի, այնքանով որքանով որ կարիք ունի վերաձևակերպելու արվեստը իբրև մարդկային գործունեության մի տեսակ և դրա մեջ ներգրավվածներին իբրև սուբյեկտներ, արվեստի սուբյեկտներ, այնքանով որքանով որ մենք այսօր չենք կարողանում միգուցե այլևս գնալով ավելի ու ավելի դժվարությամբ ենք կարողանում հանդուրժել արվեստագետի և ոչ արվեստագետի բաժանումը, յուրաքանչյուրս մեր դիմացինի մեջ փորձենք անում նախ և առաջ տեսնել արվեստագետի, այս նույն ձգտումը, այս նույն ցանկությունը մենք տեսնում ենք նաև համադրողի, կուրատորի և արվեստագետի մեջ։ յուրաքանչյուր արվեստագետ ցանկանում է դիմացինի մեջ տեսնել կուրատոր, և յուրաքանչյուր կուրատոր ցանկանում է յուրաքանչյուրի մեջ տեսնել արվեստագետ և հակառակը։ Այո, այն իմաստով, որ դիրքերը իրենք շատ շարժուն են դարձել, արագացել է այդ տեղափոխությունների հաճախականությունը, արագացել են այդ գործողությունները տեղափոխությունների, և արդյունքում պրակտիկորեն խոսքը վերաբերում է մի ակտիվության, որը ստեղծագործությանն է վերաբերում, ստեղծարարությանը, որովհետև և արվեստագետը, և կուրատորը օգտվում են ստեղծարարական գործիքներից, ստեղծարարությունը մասն է կազմում երկուսի գործնեության մեջ, և արվեստագետը, և կուրատորը օգտվում են քննադատական գործողությունից, արվեստագետների հաշվով արդեն ասացի, և կուրատորների հաշվով նույնպես, որտեվ ըստ էության, երբ որ կուրատորը ընտրություն է կատարում, ինքը այդ ընտրություն կատարելու գործողությունով քննադատական գործողություն է կատարում, գնահատման գործողություն է կատարում, այսինքն խոսքը վերաբերվում է գործողությունների այնպիսի բաղկացուցիչների նույնացման, որոնք որ մեկից մյուսն են փոխանցվել արվեստագետի, քննադատի, կուրատորի, այսպես երանգյունու, այդպես միջև, և ըստ էության խոսքը վերաբերվում է էլ ավելի մեծ տնտեսության տարբեր ոլորտների միջև փոխանակությունների, ոչ միայն անձանց միջև, սուբյեկտների միջև, այլև ոլորտների միջև փոխանակությունների, ըստ էության ժամանակակից տնտեսությունը մեծ չափով ինքը ստեղծարար տնտեսությունը իրենից ներկայացնում, երբ որ այդ ստեղծարարությունը հանում ես, տնտեսությունը զարգանալու իր պոտենցիալ սկսում է կորցնել, սա ծնում է նոր քաղաքական ծրագրեր, նոր ստրատեգիաներ քաղաքական, որոնք որ գրվում են այս կամ այն պետությունների, այս կամ այն քաղաքական կուսակցությունների, այս կամ այն խմբավորումների ծրագրերում տնտեսական զարգացման, այդ ծրագրերում մենք շատ հաճախ տեսնում ենք
ապակենտրոնացմանը մղված ծրագրեր։ Այդ ծրագրերում մենք շատ հաճախ տեսնում ենք, որ այս կամ այն համայնքի զարգացման համար արվեստը և ստեղծագործությունն են, որ գալիս են դառնալու զարգացման, ուրեմն, այդպես, engine, մատորը էլի հայերեն ուրացա ինչ է, շարժիչը, շարժիչը, հա, և ըստ էության խոսքը վերաբերում է մի իրադրության, որտեղ ամբողջ համայնքն է դառնում մասնակիցը ապրելու, ստեղծագործաբար ապրելու, և այդ համայնքի կյանքը ստեղծագործաբար ապրելու ըստ էության այլ բան չէ, քան նաև իրենց կյանքը հոգտանելու մի, այսինքն իրենց տնտեսությունը հոգալու մի ուրեմն վիճակ։ Երբեք հիերարխիա չի եղել։ Պարզապես գործողությունները, երբ որ կատարվել են, այն ձևով, որ ձևով որ կատարվել են, երբեմն արվեստագետների մոտ անարդարության զգացողություն են առաջացրել և խրովք այդ գործողությունների նկատմամբ։ Հիերարխիա չի կարող լինել, այլապես ոչինչ չի լինի։ Կուրատորական աշխատանքի մեջ կուրատորի իբրև թիվ մեկ գործիք դա խոսքն է, խոսելն է։ Կուրատորը շարունակ խոսք ասելու մեջ է, խոսելու մեջ է, հեռախոսով, հեռուստացույցով, թերթերով, բանակցությունների սեղանի շուրջ, մամլոյ հաղորդագրությունների մերջ, հարցազրույց տալով, բացատրելով, գրելով իր խոսքը, որպեսի կարողանա գտնի հովանավորներ, կարողանա գտնի մասնակցի դրամահավաքին, մի խոսքով արդարացնի արվեստի ստեղծագործությունը, արդարացնի իր նախատ, այսինքն խոսքն է, դիսկուրսիվ գործնեություն է կուրատորական գործը, նախ և առաջ, սա նշանակում է, որ արվեստագետ ի հարաբերության մեջ նույնպես այս խոսքն է, որ իհարկե կուրատորը իշխանություն ունի, այդ իշխանությունը իր նախագծի բյուջեով է պայմանավորված, այդ բյուջեն է թույլ տալիս կուրատորի խոսքին, ստեղծում այդ կուրատորի խոսքի այդպես կայունությունը կամ խոսելու խոսքի երերունությունը, այդպես ասենք, որքան բյուջեն հաստատ է, այնքան խոսքը, այդ խոսքը կարող է լինել կտրուկ, բայց կտրուկը չի նշանակում անպայման անխելք, բայց իհարկե դա չի նշանակում, որ կուրատորը չի կարող սխալվել, բայց դա չի նշանակում, որ անպայման ուրեմն անիմաստ, բայց ես որպեսի ավարտեի իմ խոսքը, ուրեմն Վագների կոնֆերանսին ես անդրադարձա, Վագները այդ հասկացությունն էր առաջ բերել, Gesamt Kunstwerk, այսինքն արվեստի ամբողջական գործ և արվեստի ամբողջական գործ, որ ժողովուրդն է ստեղծում, ըստ էության կուրատորական պրակտիկան ցուցահանդեսային պրակտիկան որպես այդպիսին, մեկ ամբողջական իմաստ արտադրելու, արվեստի ամբողջական խոսքին միտված, այդպես մեկ
օրինակներից կամ նախապատրաստություններից մեկն է եւ այդ իմաստով գալիս է ինքը դառնալու ոչ թե միայն խոսքի արտադրող, այլև գործելակերպի, ստեղծագործական գործելակերպի, այն գործելակերպի, որ արվեստագետներին է բնորոշ, այդ գործելակերպի, այդպես ասեմ, ժողովրդականացնող, հիմբառող կամ տարածող, ստեղծագործականությունը տարածող, եւ անձամբ իր անձնական պրակտիկայի մեջ, եւ այն հաղորդակցությունների միջոցով, որ նա մտնում է և ներգրավում է մարդկանց, հովանավորներին, իշխանավորներին, կառավարիչներին, տվյալ դեպքում կամ սովորական մարդկանց, ում բացատրում է, եթե դպքման դես է գալիս իբրև միջնորդ ցուցադրությունը բացատրող. Այսպիսով, այսինքն ստեղծագործականության, ստեղծագործ խոսքի և ստեղծագործական գործելակերպի այդպես գործակալ, եթե ասենք, որով որ տեղի է ունենում ստեղծարարության ընդհանրացում և տարածում մարդկանց մեջ. Եվ վերադառնալով մեր ցուցադրությանը, եթե այս իրադրության մեջ ես մի 20 տարի առաջ հայտնվեի, երբ որ ինձ ավելի շատ ներկայացված եմ զգում իմ իսկ ներկայացրած պրոյեկտում, քան ներկայացնող, ես ինձ շատ վատ կզգայի, բայց ես հիմա այդ զգացողությունը չունեմ, այդ զգացման փոփոխությունը ես նույնպես նշան եմ համարում այն իմաստավորման, որը որ տեղի ունեցել այս տարիների ընթացքում։ Այնպես չի, որ ես իմ պրակտիկայում, կուրատորական պրակտիկայում չեն եղել նախագծեր, որտեղ ես ավելի շատ իբրև արվեստագետ հանդես չեմ եկել, բայց բավարարումը իմ չի եղել այնպիսին, ինչպես այս դեպքում։ 96 թվականին ես մի նախագիծ իրականացրի, որը ըստի շատ հետաքրքիր նախագիծ էր, որով ըստ էության փակվեց իմ ցուցասրահը, բայց այդ նախագիծը ես իրականացրի ստիպված, և այդ նախագիծը իրականացնում էի դառնություն ապրելով, անձնական դառնություն ապրելով, կոչվում էր մի գամացություն իբրև օթերևութաբանական վիճակ, ինչ-որ սենց մի բան էր մի ցուցադրության մեջ, որտեղ որ արվեստագետներ չկային, կային միայն արվեստագետների անուններ պատերին փակված, որտեղ որ ես ժամանակակից արվեստի դաշտն էի քարտեզագրել, այդպես ասած, որովհետև այն նախագիծը, որ փորձում էի առաջ մղել, այդ նախագիծը ձախողվեց արվեստագետ համադրողների պատճառով, մարդկանց պատճառով, ովքեր որ իրենց անձի մեջ նույնացրել էին կուրատորին և արվեստագետին։ Ես այդ ցուցանդեսի շրջանակներում ներգրավել էի 3 արվեստագետների, որոնք 1 տարվա ընթացքում եղել էին կուրատորները 3 խոշորագույն միջազգային, այդպես հայ արվեստը ներկայացնող ցուցադրությունների, և իրենք տարբեր պատճառներով հրաժարվեցին մասնակցելու այդ ցուցադրությանը, և ես ստիպված եղա այդպես ստեղծագործել և արվեստագետների այդպես հուշապատ կառուցել իմ ցուցասրահի պատերի վրա, և այնտեղ սոցիոմետրիկ հետազոտություններ էին, սոցիոլոգական հետազոտություններ էին, այսինքն ես հանդես եկա իբրև արվեստագետ, որ նախագիծ է իրականացնում ըստ էության, ինչ-որ մի գալերեի մեջ, և իբրև հետևանք կուրատորական նախագծի տապալման։
բայց ասեմ ես դա անում եի եւ եթե այդ նախագծի մեջ եթե ես ինչ որ գյուտեր եի արել ստեղծագործական ինչ որ բաներ եի գտել կամ որոշակի տեղեկատվություն եի վերլուծել դա ինձ շատ մեծ այդպես ուրախություն չէր պարգևել որտեղ դրանից հետո իմ ցուցասրահը փակվեց եւ ես գնացի աշխատելու Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Ես կամ։ Ես երեք մի փոքր այդ թեմայով թեմային մի փոքր անդրադարձել եմ արվեստի իրադրությունը իբրև մի հատ ոլորտ իբրև մի գործիք եթե արվեստը գործիք ենք համարում մարդկության համար մի գործ եւ գործիք միաժամանակ որը որ ինչ որ մի բան է մեզ ցույց տալիս ինչ որ մի բան է ասում ինչ որ մի բան է փոխանցում սովորեցնելու իմաստով ապրեցնելու իմաստով աշխատացնելու իմաստով արվեստը գտնվում է այս վերջին 100 տարվա ընթացքում այդպես շերտ առ շերտ հանգրվան առ հանգրվան ինքը հրաժարվել է իր ավանդական գործիքներից եւ այսօր աշխատում է ձևերի մեջ որոնք որ իր գործիքները չեն եւ աշխատում է տեղերում որ որոնք որ իր տեղերը չեն այսինքն ինչ որ ձևով ինքն իր ափերից դուրս է եկել դուրս է եկել ինքն իրենից անընդհատ դուրս է գալիս ինչ որ իմաստով հալումաշ է լինում որպիսի ինչու է հալումաշ լինում արվեստը նախ որպիսի գոյատևի երկրորդը ցույց տա որ այնպիսի մի բան, որ առաջին հայացքից մի բան չի, Ռայնհարդին հիշեն։ Այնպիսի մի բան, որ առաջին հայացքից սովորական այդպես բանի համար մի բան չի, ոնց է կարողանում ոչ մի բան լինելով մնա գոյատևի, ապրի, այսինքն փոքր բանը, չնչին բանը, որի մեջ կա կյանք, ապրելու ցանկություն իբրև գործ ինքը մի հատ օրինակ է ցանկացած մարդու համար որ ինչ վիճակում էլ մարդ գտնվում է ինքը կարող է ապրելու ստեղծագործ ապրելու
հնարավորություն գտնել։ Այդ նույն բանը ես նաև ձեր մոտ եմ տեսնում։ Այսինքն դուք ամբողջովին ժամանակակից արվեստի ռեժիմի մեջ եք եւ օրինակ եք արվեստագետներին։ Ձեր տեսնելու յուրահատուկ ձևերով արվեստագետներն էլ շատ տարբեր ձևերով են տեսնում, այդպես նայելով չի որ տեսնում են, բայց բաներ կան, որ ձևեր կան ոչ նայելով տեսնելու, որ գուցե դեռ իրեն չգիտեն, ձեզ տեսնելով իմանում են։ Այսինքն մի հատ շփումը, հաղորդակցությունը, որտեղ մենք փոխանակում ենք փորձ, այսինքն դուք ես ցուցադրության մեջ առարկա չեիք, դուք ես ցուցադրության մեջ մասնակից էիք, եւ այն որ դուք այսօր այս մեր սրահում մեծամասնություն եք կազմում, դա էլ ա դանշում, որ դուք մասնակից եք մի իրադրության, որտեղ որ ցույց է տրվում, թե ինչպես կարելի է կյանքի համար նվազագույն պայմաններում ապրել ստեղծագործաբար եւ այնպես ապրել, որ հետաքրքիր լինի ուրիշների համար։ Օրինակ տնտեսությունը հարուստները լիքը փողեր են տալիս ժամանակակից արվեստի, ինչի՞, որպիսի սովորեն ուրիշ ձևով ապրելու բաներ, ձևեր։ Հիմա մոտավորապես ես մինիմալիզմի մասին խոսեցի, մինիմալիզմի էպոխան, դա այդ անցման էպոխան է ըստ էության, երբ որ կապիտալիզմը սկսում է քննադատությունը յուրացնել, կոոպտացնել, իրենով անել։ Քննադատությունը դառնում է իր տնտեսության կարևոր եւ հասարակական քաղաքական հարաբերությունների կարևոր մասը։ Հետազոտական քննադատական աշխատանքի համար հսկայական միջոցներ են տրամադրվում։ Եվ սա թույլ է տալիս, որպիսի այդ անցումը, փոխանցումները տեղի ունենա դեպի ավելի մարդկային, մարդավայել։ Չէ՞ որ այդ քննադատությունը փոխանցվում է իրենց։ Իրենք սկսում են նույնպես այդ օրինակները իրենց համար սկսում են դառնալ նույնպես վարակիչ։ Իրենց գործնեությունը, օրենքները, որ հանում են, նորմաները, որ ստեղծում են, ծրագրերը, որ ստեղծում են, սկսում են տարածվել շատ ավելի լայն շրջանակների մեջ մարդկանց հասարակության։ Շատ գեղեցիկ ձևակերպեցի։ Ապրել պատճառ ապրեցնելու հետևանք։